Շարունակելով մեր դասախոսությունները, շարքը, այսօր կխոսենք Հայաստանի Հանրապետության վարվող քաղաքականության մասին, անցյալ անգամ մենք Թուրքիայում կատարվող պրոցեսների մասին խոսեցինք, հաջողությունները որտեղից են եկել, մեր մոտ հաջողություն եղել, թե անհաջողություն եղել, դա էլ է պետք պարզել, ինչն էր հնարավոր ստանալ, ինչը ստացանք, ինչ էր կատարվում այն ժամանակ այս ժողովրդի հետ և հայկական էլիտայի։ Ես հստակ նպատակ ունեմ այս զրույցում։ Հայաստանում շատ է խոսվում դրա մասին, որ 100 տարի առաջ նույն է եղել այսօրվա օրերի մասին խոսելուց, անընդհատ տասնամյակներ մարդիկ անդրադառնում էին, բա այ տեսեք 18-20-ի սենց է եղել, սենց է եղել, անընդհատ փորձ է արվում նույնականացնել այդ վիճակը։ Կարող է հարց ցակել, բայց ինչ նշանակություն ունի դա, ես կարծում եմ, որ մեծ նշանակություն ունի, որովհետև 90-ական թվականներից, անգամ 80-ական թվականներից ծավալվող պրոցեսները շատ շատերը փորձում էին անընդհատ նախադեպերով գնահատել, բայց իրականությունը, իմ կարծիքով, լրիվ ուրիշ էր, և դա բավականին վտանգավոր մոտեցում էր և ազդել է շատ որոշումների վրա այս տասնամյակներում, որոնք ընդունվել են Հայաստանի իշխանությունների կողմից 80-ական թվականներից մինչև 91-ից առնվազն, մինչև այսօր։ Ես կփորձեմ համոզել, որ 18-20 թվականները, 1918-20 թվականները եղել են նոր աշխարհակարգ ստեղծելու տարիներ։ Սակայն 80-ական թվականներին սկսված պրոցեսները, 1980-ական թվականները, եղել են եղած աշխարհակարգից հրաժարվելու պրոցեսներ, որոնք շարունակվում են մինչև հիմա։ Շատ դեական տարբերություն է, ու եթե դա չի հասկացվել ժամանակին, դա բնական է, որ պետք է բերեր սխալ գնահատականների և սխալ որոշումների։ Ես մինչև այսօր եմ տեսնում շատ գործիչներ, այն ժամանակ ակտիվ 90-ական, այսօրվա պրոցեսները փորձում են գնահատել որպես ստատիկ ինչ-որ կարգի խախտելու փորձեր մեր կողմից։ Ինչն է ամենաեյականը եղել են ժամանակ, բնական է պատմությունը, պատմաբանները ներկայացրել են տարբեր տեսակետներ, բայց գոյություն ունեն ինչ-որ փաստեր, որոնք ոչ ոք չի վիճարկում։ Ես փորձել եմ մի քանի դրվակ հստակեցնեմ հասկանալու համար, ոնց են մտածում այս ժողովուրդը և այ էլիտան, ոնց են նայում այդ իրականությանը, ոնց են գնահատում և ինչ որոշումներ են արել, և արդյունքում ինչ-որ ստացել ենք։ Նա շատ էր, թե քիչ էր, շատ ընդունված է հիմա, շատեր են խոսում, այ եթե այսպես պահեինք, այնպես պահեինք, մենք ասում են ռուսի հետ խոսեինք, բոլշևիկի հետ խոսեինք, թուրքերի հետ խոսեինք, ուրիշ կլներ, շատ ենք ուզել, քիչ ենք ստացել, այդ էլ է պետք պարզել, ինչ ենք ուզել, ինչ ենք ստացել, ինչ որոշումների ենք եկել և ինչ փաստաթղթեր ենք ստորագրել, այս ժամանակ պարզ կլինի, ընդհանրապես մենք որևէ ծրագիր 1918-20 թվականներին ունեցել ենք որպես պետություն, թե ընդամենը փորձում ենք մասնակցել ուրիշների ծրագրերին, այսա շատ տեղական բան է, սա սկիզբն է Երևանյան գուբերնիան, ինչև պատերազմը, տեսնում ենք Նախիջևաններ, Իգդիրը, Ալեքսանդրոպոլը և այլ, սա էր, միավոր էր ռուսական կայսրության կազմում, սա 1914 թիվ, միջև պատերազմը, և մենք տեսնում ենք Սուրմալուն նույնպես, մտնում էր Երևանյան գուբերնիան կամ գավառը։ Կարևոր է սա հիշել, որ հետո տեսնենք ինչ փոփոխություններ են եղել 14-ից 18 և 20։Սա Անդրկովկասն է այն ժամանակվա, 14 թվական, արդեն Կարսի մարզն է ստեղ, նույն Երևանյան գուբերնիան, Ելիզավետ Պոլյան գուբերնիաներ, Բաքվի գուբերնիաներ և Թիֆլիսի, Կուտայիսի, Բաթում։ 14 թվականին Ռուսաստանի հարավում, Անդրկովկասում եղել է այսպիսի վիճակ, 18 թվական առնշպոտ, բայց այս կապույտը ցույց է տալիս մինչև ուր էին հասել ռուսական զորքերը, Վան, Էրզրում, Տրաբեզում։ Սա այն վիճակն էր, որը 18 թվականին կռվի թատերաբեմ դարձավ։ Մենք խոսել ենք սրա մասին, սակայն ես կուզենայի մի շատ էական բան ասեմ, բայց ինչ էր
հյուսիսում, սա Ռուսաստանի հարավն է, սա ժամանակակից քարտեզ է, ես ընդամենը տարածք եմ ցույց տալիս, ընդամենը Սևծով, Կասպիցով եւ Վրաստանից այս սահմանը ցենս գնում է։ Ինչի համար է սա էական մեզ համար, որ հասկանանք այդ նույն 18-20 թվականներին ինչ էր կադարում այդ տարածքում, այն ինչ կադարում էր կապված Օսմանյան կայսրության հետ, մենք մանրամասը ցույց ենք տվել, բայց շատ հետաքրքիր է նույն ժամանակաշրջանում ինչ նկար ուներ քաղաքական այս տարածքը հյուսիսային։ Սա այնքան էական հանգամանք է, առանց որի ուսումնասիրության ընդհանրապես անհասկանալի կլիներ ոնց է ստեղծվել գոյատևել Հայաստանի առաջին հանրապետությունը, որովհետև այս կապույտ քարտեզի վրա հիմա արդեն հասկանալի է, չէ՞, ծովը ապրիեցություն տալիս Սևծովի։ Այս տարածքում Ռուսաստանի Սպիտակ գվարդիայի իշխանությունն էր, բոլշևիկները 17 թվականին հեղափոխություն արել են, բայց իրենք եղել են կենտրոնում, Սանկտպետերբուրգում, Մոսկվայում եւ այլ տեղեր։ Այս հարավը 17 թվականից մինչև 20 թվական եղել է Սպիտակ գվարդիայի դերքին։ Այստեղ 1917 թվականից ստեղծվել է մի բանակ, Ռուսաստանի հարավի կամավորական բանակ, եւ այդ բանակը կենտրոնի եկած իրնամդար քաղաքներ, այդ բանակ ուներ քաղաքական ինչ-որ բանա, վերնախավ, դրամատարներից բանից ստեղծված, որը կոչվում էր հատուկ խորհրդատվություն, եւ քաղաքականությունը դա էր վարում, բանակն էլ պատերազմում էր։ Հետագայում արդեն 1919 թվականին լայնացել է այս տարածքը, ավելի լայն է ցույց տված, եւ ռուսականի հարավի զինված ուժերեր կոչվում, գործող մշտական ամբողջ տարածքը ստե բոլշևիկի չեր կոխում, բայց դա էր սահմանակից Անդրկովկասին։ Հիմա կարող ենք անցնել մի դրվակի ամենասկզբին, ինչ եղավ, երբ որ Ռուսաստանում այս հակադրությունը եղավ, բոլշևիկները հյուսիսում, հարավում ռոման պիտագվարդիացիները, հիմնական դեմքը ով եղել է այդ ժամանակ գեներալ Դենիկինն էր, ինքն է նշանակվել սկզբից այդ կամավորական բանակի հրամանատար, հետո ընդհանուր այդ բանակի զինված ուժերի հրամանատար, եւ Հայաստանի եւ ընդհանրապես բոլորի հարաբերությունները Անդրկովկասում իր հետ էին։ Ինչ պիտի աներ Անդրկովկասը այդ վիճակում, երբ Ռուսաստանը այդպիսի վիճակում է։ Կռիվն էլ չի վերջացել, 1918-ի կռիվը հոկտեմբերի 39-ին վերջացել, այսպես մի տարի էր, երբ որ պատերազմը գնում էր, Ռուսաստանն էլ այս վիճակում էր։ Ստեղծվեց Անդրկովկասյան Սեյմ, սկզբից կոմիսարիատ էր կոչվում, 17 թվականի, 18 թվականի փետրվարի 12-ին են, դե թիվն են տալիս, միացել են, երեք ժողովուրդներ էր հիմնականում բաժանված, մուսուլմանները առանձին էին, դատարները էին կոչվում բոլորին, հայերը եւ վրացիները, ազգային խորհուրդներ են ստեղծել, այդ ազգային խորհուրդները եղել են նախկինում Ռուսաստանում ընտրված ինչ որ պատգամավորներ, չխորանանք էլի ոնց էր, բայց խորհուրդներ են ստեղծել եւ հրճակել են, ասել են այս Անդրկովկասը միասնական սենց մի Սեյմ է, բայց անմիջապես հայտնվել են Օսմանցիների ձեռքին, Օսմանցիներն էին այստեղ թելադրում ամեն ինչ, ասեք ինչ հետաքրքիր քայլեր է եղել եւ ինչ մեծ նշանակություն են ունեցել այ ժողովրդի համար։ Ապրիլի 22-ին Օսմանյան կայսրությունը հրամայել է սրանց, որ Անդրկովկասյան դեմոկրատական ինչով ֆեդերատիվ հանրապետություն է դառնում, պիտի դառնակ, ես սրանք էլ ասել են հա, եւ ինքն է ճանաչել, չու միավոր է ուզել ստեղծի։ Ամենաեյականը այդ ժամանակ որն էր, Օսմանյան կայսրության եւ բոլշևիկների հարաբերություններն էին, շատ էական հանգամանք է, մենք հասկանանք։ Մարտի 3-ին 1918 թվականին կնքվել է Բրեստ-Լիտովսկում խաղաղ պայմանագիր, որտեղ եւ Օսմանյան կայսրությունն էր մասնակցում եւ Ռուսաստանը, եւ այնտեղում դրանից հետո առանձին պայմանագիր են ստորագրել, շարք երկրներ էին, այդ կենտրոնական երկրներ են, ասում Գերմանիան, Ավստրո-Ունգարիան, Բուլղարիան, սեպարատ, բոլորս հայտնի փաստ է, Ռուսաստանի հետ պայմանագիր կնքել են, Ռուսաստանը պատերազմից դուրս է եկել, բայց Օսմանյան կայսրությունը էլի պայմանագիր կնքել այն ժամանակ, իր մասով, շատ դերական բան, իր մասով պայմանագիր է կնքել, որ Կարսը, Արդաղանը, Բատումը, էլ չեմ ասում Արևմտյան Հայաստանի վիլայետներից, Ռուսաստանը զիջում է
Bolşevikyan Ռուսաստանը զիջում է Օսմանյան կայսրությանը։ Դամ ինչ է եղան բանը։ Եվ արդեն իր բագաժում դա ունենով ինչ է անում Օսմանյան կայսրությունը։ Անմիջապես պատերազմ է սկսում Արևմտյան Հայաստանի տարածքում։ Շատ շուտ վերցնում է Տրաբզոնը եւ Էրզրումը եւ ուլտիմատում դնում Անդրկովկասյանի դեմոկրատական կոչվող հանրապետությանը, որ պետք է Կարսի մարզը ազատել։ Ինչ պիտի անեն։ Այդ Սեյմը բանակցությունների է գնացել։ Բանակցությունները Տրաբզոնում էին։ Մարտ, ապրիլ Տրաբզոնում։ Պիտի գնային փորձային ձև գտնեն։ Ինչ է արել Օսմանյան կայսրությունը այդտեղ։ Սուլտանը պահանջել է, որ այդ հանրապետությունը ճանաչի Բրեսլի-Լիտովսկի պայմանագիրը։ Բոլոր պայմանները եւ իրականացնի։ Սա արդեն վերաբերում է թե Վրաստանին, Վրաստանի ազգային խորհրդին, թե Հայաստանի։ Ոչ մի բանի չեն եկել, բայց Վրաստանը արդեն հասկացել է, որ պետք է ինչ-որ ձև գտնել։ Դիմել է Գերմանիային, որ Գերմանիան պրոտեկտորատի տակ վերցնի։ Գերմանացիք դա ընդունել են։ Իրանք էլ իրենց խնդիրները ունեն։ Տարբեր պատճառներ են ասում, երկաթ ուղիներ անցնում Վրաստանով, չգիտեմ, չէին ուզում, որ Օսմանցիները շատ ավելի առաջ գան եւ այլ։ Դա էական բան չի։ Էականն էն է, որ ինքը իրտեղը այդտեղ է գտել։ Ինչ պետք է աներ Հայաստանը։ Ոչ մի բան։ Կարսը հանել են։ Ապրիլի 25-ին զորքերը Հայաստանը հանել են։ Որովհետեւ երբ որ Սեյմը միջև այդ հրաման տալը առաջարկել է զորքերին, որ գնան բանակցությունների։ Բայց եթե գնացան բանակցությունները, Օսմանցիները ասել են, այդ բան չկա։ Կարսը ազատեք, հետո կբանակցենք։ Այ եթե մենք ստեղ նայենք այս քարտեզի վրա, այս տարը գծերով տալիս են, ասենք, որ ամիսների ինչ էր կատարում, ոնց էր զորքերը առաջ գալիս։ Բայց գերմանացիները արդեն որոշել են մի բան իրենց ձեռքը վերցնել, ասել են, եկեք Բատումիում կոնֆերանս անենք։ Կրիվը գնում է Բատումիում կոնֆերանս անում։ Եվ եկել հասել են Ոսմանները, այս հայտնի մեր մայիսյան մարտերը, Սարդարապատը, Բաշաբարան, Արաքելիս, արդեն խախտում են երկիրը։ Կոնֆերանսն էլ գնում է, ոչ մի բանի բնականաց չեն հասնում։ Բայց այստեղ մի դրվակ կա, որտեղ մենք պիտի արդեն կանգ առնենք շատ լուրջ։Ինչ են անում այդ հանրապետությունները, ոչ հանրապետություններ, խորհուրդները, այդ հանրապետության Անդրկովկասյան, արդեն հասկացել են, որ խոսել չի լինում։ Ու մայիսին սկսում են հայտարարել անկախություն։ 26-ին Վրաստանն է իրեն անկախ պետությունը հռչակում, 27-ին ադրբեջանցիներն են որոշում, այն ժամանակ թաթարներ են կոչվում, իրենք են որոշում, հայերը ինչ են անում։ Հայերը անկախություն չեն հռչակում։ Կարդում եմ, տեսնեմ, ոնց են բացատրում այն ժամանակվա գործիչները։ Մի մասը ասում է Ռուսաստանը հեսա նորից գալու, հա վտանգավոր է, այդպես բան անենք, հետո վատ կլինի։ Մյուս մասը ուրիշ բան ասում, չեն հրճակում, բայց նրանք հրճակը դուրս են եկել, այդ հանրապետությունը Անդրկովկասյան չկա։ Եվ իրենց հրճակում են հայկական գավառների միակ գերագույն իշխանություն։ Դե ո՞րն են այդ հայկական գավառները։ Ամսի 39-ին էր մայիսի, այդ պատերազմների ֆոնի վրա ամսի 3-ին Բատումում գնում հանդիպում են Օսմանյան հայրենիքի ներկայացուցիչների հետ։ Նրանք պահանջում են, որ Հայաստանը պարտավորություն վերցնի, որ երբևէ որևէ Օսմանյան կայսրության դեմ կռվող պետության հետ դիվանագիտական հարաբերություններ Հայաստանը չի ունենում։ Այդ պարտավորությունը վերցնում։ Դրա հիման վրա հունիսի 4-ին ստորագրվում է այդ Բատումի շատ հայտնի պայմանագիրը խաղաղության, որտեղ նշмарում են այն սահմանները, ասեք այստեղին Սևանը, Սևանի շուրջ, այսինքն այս պայմանները հայերը ընդունում են հստակ այն տարածքները, որտեղ հայերի ձեռքին են։ Սա էր Հայաստան, անկախ Հայաստան, եւ կայսրությունը Օսմանյան անմիջապես ճանաչում է եւ հայտարարում աշխարհով մեկ, որ մենք ստեղծել ենք Հայաստան, հայկական հարց գոյություն ունի։ 3 օրից հետո թե 4 օրից հետո պատերազմը նորից սկսվում է։ Հայաստանը ստացել է մի ստորագրված փաստաթուղթ, որը հետո բոլորը գնահատել են, որևէ ազդեցություն պատերազմի վրա չի եղել, պատերազմը այլ շարունակվում է։ Բայց այս փաստաթուղթը, այս կոնկրետ այդ Ջինիկինը գնահատել է, որ սա պետություն չի կարող լինի։ Եկեք մենք որոշենք, ոնց ենք վերաբերվում տարածքում ստեղծված պետություններին։ Ավելի լավ է աշխատենք
Վրաստանի հետ պետություն կդառնա, այլեն դեռ կապրեն, օգնենք, աջակցենք, ուրիշներն էլ զարմանքը, ո՞նց են մտածել մարդիկ, պետք է մենք հիմա էլ հասկանանք, ինչի են հույս կապել, հետո միթե չեն բանի տեղ չեն դրել այդ փաստաթուղթը, չեն հասկացել ինչ են ստորագրում, սա այսօր էլ պետք է խորը մտածել դրա մասին, ինչից է սկսել հայկական քաղաքականությունը. Դեռ մայրաքաղաքն էլ չկա, է, միայն հուլիսի 17-ին, 1918-ի մայրաքաղաքը տեղափոխ, ոչ թե այդ ազգային խորհուրդը, որ արդեն կառավարությունն էր Թիֆլիսում ստեղծած, Թիֆլիսից տեղափոխվելը մի կերպ դժվարությամբ, որ չէ, Երևանը պետք է մայրաքաղաքը լինի. Արդեն իսկ մի պահ ենթադրում եք այս թեկուզես փոքր տարածքի վիճակը, երբ որ դու կարծես դուրս ես գալիս 20,000 փախստական էլ հետ են գալիս, էլ տարբեր տեղերից, եկած լսված, որևէ հասարակության մասին խոսել անհնարին բան է, լավ նկարագրություններ կա, ամեն մի բան գավառական բանով մտածողությամբ է, չէ, սկս ասում եք մի խումբ էին, ասում էին մեր խնդիրները սա է, չգիտեմ Հանրապետության Հայաստանի մի ուրիշ տեղից սա է, Արաբախցիք էս մեկն է, լորեցիք բան, հասկանում եք ինչ էր կադարում, խառնաշպոտ, սով, եւ այս խնդիրը ոնց լուծել, եւ մի կառավարություն, որը չգիտես ով են, կուսակցություններ են, դա 3-4 կուսակցություններ, ազգային խորհուրդ են եղել, եկել են կառավարություն են ստեղծել, հա, քաջազունն է կրակի մեջ ընկած, թե կառավարության հետ, թե ժողովրդի հետ եւ թե կուսակցությունների հետ. Ինչ է այդ ժամանակ արվել, քաջազունն ասել է, այդ թեզն էլ է կարևոր, որտեղ ցայել, մեր հիմնական խնդիրը հարևանների հետ բարիշելն է, այս ստրատեգիան դա, այդ միջև այսօր շատ էին դա ասում, մենք ուրիշ որևէ բան չենք կարող անել, եւ իհարկե ինքը չէր կարող որևէ բան անել, բայց հետաքրքիրը դա է, որ այդ թե բանակի, որի կեսը սպաները ռուսներ էին, մյուս հայերեն էլ ռուսական սպաներ էին, թե ժողովրդի, թե կառավարության հարաբերությունները հասկանալ այս վիճակում. Այ երբ որ ես խոսում էի, ես նորից եմ անդրադառնալու թուրքերին, հենց հիմա արդեն ասում եմ թուրքերին, որովհետև իրենց ինքնորոշման մասին մենք խոսել ենք, արդեն գիտեն, ո՞նց են իրենք սկսել, նմանատիպ վիճակում, ավելի լավ վիճակում չէին իրենք, երբ որ պարտվել են, նամանալու վիճակն էր Օսմանյան կայսրության մեկ էլ Հայաստանի մասշտաբները են տարբեր, բայց մենք տեսանք ո՞նց են նրանք սկսել ժողովրդից, ժողովուրդ են ստեղծել, ազգ են ստեղծել, ժողովրդից բերել խորհուրդներ են ստեղծել, կառավարություն, պարլամենտ, նման պրոցեսներ չի նկատվել Հայաստանում, այս շատ կարևոր բան է, այսինքն չի եղել այդ դիտակցությունը, որ դու պիտի այդ քանդված վիճակից բերես շարժում սարքես, որ հետո ունենաս թե պարլամենտ, թե կառավարություն, թե բանակ ենթարկվող այդ ամեն քաղաքական օրգաններին. Բայց ինչ են արել հայերը, ինչ պիտի անեին, այս ես ու չեմ ենք հարդեզը ցույց տվել Դենիկինի տարածքին, միակ բան հետ է գնացել իրա ծրագրերի մեջ մտել, հետ լեզու գտնել, ամառը արդեն, երբ արդեն մայրաքաղաքը եկավ, մի անգամից, ճիշտ է, բոլշևիկները հետ էլ են փորձել 18 թվականի ամառը, որ բնեն ոչ մի բան չի ստացել, անգամ առաջի մի քանի օկին, որ գնացել են հետները խոսեն, ջերբակալ են ռուսները բան են գցել, բաների մասին ախոսքը Լենինի, բայց Դենիկինը աշխատում էր, եւ ինքը էլ է միակ գործոնը, որի վրա կարող էր հույս դնել Հայաստանը, մի անգամից Վրաստանը թշնամացած, եւ ընդհանրապես ես մի քիչ կխոսեմ ինչ դիրքորոշումներ ունեին, հայերն էլ ուրիշ ոչ մի տեղ չունեն, պիտի գնան դեղից ծորենն էլ բերեն, զինամթերքն էլ բերեն, Վրաստանն էլ հարաբերություն էր ստեղծում, եւ ասում էր, օրինակ, հացի կեսը պիտի 10-ից, զինամթերքի կեսը պիտի 10-ից. Ինքնին քաղաքական կուրսն էլ Դենիկինի բանակի եւ իր հետ քաղաքական վերնախավի անընդունելի էր, նրանք չէին ճանաչում ոչ մեկի անկախությունը, հայերի հետ բոլորի հետ խոսելուց ասում են, դա Ռուսաստան է, եւ արդեն բարդ էր, չգիտես ինչ անես, քիպ աշխատես, վաղ ինչ անել, ոչ ոք չգիտի, սրանք են հաղթելու, Լենին հաղթելու, թե Դենիկին հաղթելու, հա մի երրորդն էլ Քալչակ կար, դե նա Սիբիրում էր հեռու էր, նրանց հետ էլ էին հայեր ուզում, բոլորի հետ ուզում են լեզու գտնեն, ոչ ոք չգիտի, եւ մենակ հայերը չեն, բոլորն էին, ես այդ կասեմ, ոնց էին բոլորը ուզում հասկանան, ես ուր ա գնում, էլի այդ բարդությունը դա էր, թե բոլշևիկները, թե Դենիկի բանակը ասում են, չկա ոչ մի անկախ տարածք, դա Ռուսաստանը,
Ով որ փորձում է մի ուրիշ բան անել, արդեն խնդիրներ են ստացվում։ Այս էր ամենաբարդ բանը։ Չգիտես ինչ անես։ Եվ Հայաստանը ստիպված է հարաբերություններ ստեղծել։ Ստեղծվել են հարաբերություններ 1918 թվականի ամառը եւ օգնությունը եկել է։ Դրա շնորհիվ կարողացել են ինչ որ բան անել։ Եվ երկրորդ խնդիրը եղել է, ես ասեցի, բանակը, որովհետեւ 18 թվականի հետ սկզբից ցարական բանակը թողեց է տարածքներն էլ ես ցույց տվեցի, ոնց միանգամից ոսմանցիները մտան, բայց մի մասը մնացել են թե Ադրբեջանում, թե Հայաստանում։ Ուր գնան։ Մտել են բանակի հիմնական գրամատարության հիմնական մասն էին։ Եվ շատ փաստաթղթեր կա, որ երկար ժամանակ բանակը ռեալ ենթարկում էր Ձենիկինին։ Ես ամեն կգանք մի հայտի հրաման կա Ձենիկինի, որ Ադրբեջանի զսպել է հետո 19 թվականին։ Այդ աստիճանի ազդեցություն կար։ Սա էլ լրջագույն խնդիր էր։Ինչևէ, շատ ստեղ չխորանանք, այդ հարաբերությունները ստեղծվել են, Հայաստանը կարողանում էր ինչ-որ ձևի շնչել, բայց դե սով, մահեր, այդ պարզ հայերյանդակ վիճակ էլի, որևէ ինքնորոշման խնդիր չէր դրվել, հասարակություն ստեղծվի, գիտակցություն չկար տենց բաները, ընդամենը, ստեղ գրանք խոսենք, դե գրանք խոսենք, դե գրանք խոսենք, մի տեղից մի բան դուրս կգա, էլի, այդ այսինքն այդ հարաբերություն ստեղծելու, թե խոսելու վրա քաղաքականություն հիմքում դա էր։ Մնացածներն էլ մի բան չէին, ես ասացի, որ վրացիները միանգամից գերմանացիների տակ մտան, օգտագործեն բան, դե բնականա թաթարները միանգամից արդեն ոսմանցիների հետ, հետագայում էլ արդեն բանը ստորագրել, օֆիցիալ են սարքել էլի, ոչ ոք դեռ հույսը իր վրա չէր դնում։ Պատերազմը ավարտվեց Օսմանյան կայսրության կապիտուլացիայով 1918 թվականի հոկտեմբերի 30-ին Գուդանյայում ստորագրվեց այդ կապիտուլացիան։ Դասեք ինչ ակադարվել է։ Անմիջապես իրավիճակը իր ձեռքը վերցրեց Բրիտանիան, որպես անտանտայի կարևորագույն երկիր, արդեն հրաման արձակեցին զորքերը մտցնել տարածք Անդրկովկասի։ Նոյեմբերից սկսեցին մտցնել Բատումով, եկան, արդեն իրենց ձեռքն է վերցրել, եւ ինչն է հետաքրքիր, հայտարարել են Դենիկինին, Ռուսաստանի կամավորական բանակին, որ մենք եկել ենք ստեղ կարգ ու կանոն պահել եւ իրականացնել այդ պայմանագրի, խաղաղ պայմանագրի դրույթները։ Մենք ստեղ ուրիշ ոչ մի բան անելու չունենք։ Իրականում իհարկե շատ էական բաներ է Բրիտանիան արել, շատ էական, որը շատերը շատ սխալ են գնահատում անգամ Հայաստանում։ Առաջինը նրանք այդ Ռուսաստանի հարավի այդ բանակին սկսել են օգնություն տալ, որ կռվեն բոլշևիկների դեմ։ Մինչ այդ առանձին մի կոնտինգենտ Պարսկաստանից մտել էր Բաքու, ես երկու խոսք ասեմ, որտեղ Բաքու են կոմունա էր, բոլշևիկներ էին, Շահումյաններ, չէ՞ ընդ։ Նույն 18 թվականին։ Եվ արդեն այդ շարունակությունը կռիվների, հիմա ես ցույց կտամ, դեռ միջև պարտվելը ոսմանցիները միջև Բաքու հասել են, դրանց վերցրել են։ Բարդությունը իրավիճակի հենց հայերը համարել այն էր, որ Բաքվում բոլշևիկներ էին, Շահումյանները ղեկավարում, դաշնակցական զորք կար դա։ Եվ երբ որ իմ նշած Բատումի պայմանագիրը հունիսի 4-ին կնքվում էր, դա հատուկ կետ կար, 11-րդ կետով, որ Հայաստանը պիտի ճանապարտա, որ ոսմանցիները գնան Բաքու։ Եվ Բաքվից էլ պիտի հայկական զորքը հանեն, հիմնական զորքն էր։ Եվ Բրիտանիան, երբ որ 18-ին դեռ ամառը մտավ տարածք, միանգամից Պարսկաստանից Բաքու գնաց, եւ ում հետ էր կռվում, Օսմանյան բանակի դեմ, Շահումյանի հետ միասին։ Այս խուճուճ բանը, ասեք, որտեղից է գալիս, էլի, չես հասկանում, որն է, որի ստրատեգիան, բայց այստեղ էլ է երևում, որ հայերին է եղել է մասնակցություն, հայերը մասնակցում է, կամ ստրագրում, կամ նախագրում, կամ նախագրում, սեփական ստրատեգիան ծրագրի վերածած, ոչ միտեղ չի երևում։ Բրիտանիան երբ արդեն պատերազմից հետո նոյեմբերին եկավ, դեր տիրական դարձավ, ինքն էր արդեն որոշում, ոնց Դենիկին վերաբերվի, մնացածները վերաբերվեն, բայց ամենաեյականը գիտեք ինչն է եղել, 18
2009 թվականի սկզբից դպարտվել է Օսմանյան կայսրությունը այդ տարարելը, որ մենք մեր զորքերը հետ ենք քաշում եւ հեռանում են Բրիտանիան է մտնում տարածք եւ սուլթանն էլ Օսմանյան արդեն ինքնել է մտածում բա ինչ անեն հայերին դիմել են ասել են բա եկեք բան անենք խոսենք եւ ինչ որ տարածքում արևմտյան Հայաստանի անտակ ձեզ Օսմանյան կայսրության տարածքում ինքնավարություն բայց զուգահեռ արդեն 19-ի սկզբից սկսվել է հայտնի պատմությունը Փարիզյան կոնֆերանսի հետ կապված Փարիզյան կոնֆերանսն էր պիտի որոշեր այդ նոր կարգ որ ասում եմ սարքել ասում եք Փարիզյան կոնֆերանսն էր 19-ի սկզբից չէ 25-ը հիմա հայերելի այստեղ էստեղ դա Բրիտանիան ասեք եւ էական բանը արել Բրիտանիան այդ ժամանակ նա դիմել է ոսմանցիներին որ թողեն հրամանակադարեն կարսի մարզից դուրս գան եւ ուրիշ տարածներից էլ չեն ենթարկվել անգամ սկսել են ինչ որ ադմինիստրացիա են ստեղծել ինչ որ իսլամական խորհուրդ են ստեղծել միջև էլ այդ իսլամական կովկասյան իսլամական բանակը ասում են բաքու է մտել դա է ստեղծել վերջ ինչ մաքսիմալ բայց ինչ սխալ արեցին շատ հետաքրքիր մի բան է որ նույնպես շատ էական է հասկանալ Երբ որ արդեն տեսան Բրիտանիան շատ է պահանջում եւ սխմում որ հազնեն Օսմանցիները դիմեցին Դենիկինի Հետաքրքիր է ասում են արի զորքդ մցրու կարս մենք քեզ կտանք հայերին չենք տա երբ որ անես գա այստեղ է Բրիտանիան կատաղում ձեռք բակալում է այդ ադմինիստրացիան շորո է կոչվում ինչ են եւ ստիպում դուրս գան եւ մաքրում են ամբողջ այդ հայկական տարածքները, որը թույլ է տալիս արդեն Հայաստանին մի քիչ ուրիշ պայմաններ ունենալ։ Առաջինը, արդեն մտածում էին անկախության հռչակագիրը ի վերջո, այսինքն երկիրը հայտարարեն, որտե պայման է ստեղծվել, ինչ հետաքրքիր բան է ստեղծվել։ Երկրորդը արդեն պիտի վերանայեն իրենց հարաբերությունները Դենիկինի բանակի հետ, որտե բրիտանացիները ուրիշ ձևով էին նայում։ Շատ բարդ քաղաքականություն էին վարում։ Օգտագործում էին դրանց բոլշևիկների դեմ, բայց Վրաստանին, ընդհանրապես Հայաստանին էլ ասել, բայց Վրաստանն ու Ադրբեջանին պարտադրում էին կամ ընդհանրապես առաջարկում էին, որ իրանք միասնական ինչ-որ պայմանագրի գան, որ կրոեն Դենիկինի դեմ։ Այս բարդության մեջ Հայաստանը նորից մնացել է չգիտեմ ուր։ Ոնց գնաց գրած Դենիկինի դեմ, երբ որ սա խույսը դիգրա։ Այսպես շատ բարդ վիճակ է ստեղծվել։ Ստիպված կապերը խզել է ուղղակի։ Եվ բրիտանացի երևի ինչ որ օգնություններ են տալիս տարբեր ձևով են ասում, բայց sense tenens։ Եվ հրճակում են անկախությունը, ինչ որ տարածքներ ներկայացնում են այդ հայկական քարտեզները, որ նայում ես, զարմանում ես, քարտեզներից մեկն է, ցույցտուած է տարբեր գույներով։ Չգիտեմ, ստեղ լորին վրացիների կողմից զավթած ես կողմերը չգիտես Արցախը որտեղ է որտեղ չի տարբեր քարտեզներ վերցած տարբեր է իսկ ամորֆ լրիվ բան բայց հարճակվել է սա շատ էական հանգամանք էր այն ժամանակվա համար որովհետև ուրիշները կոնը շատեր են ասում որ չակենք դեսնենք ում հետ գործ ունենանք նույն Փարիզյան կոնֆերանսը որ ասում եմ չգիտեմ ոնց գնային հիմա արևելան Հայաստանը մի առանձին պատվիրակություն է ուղարկել Եվ այդ հայտնի մյուս պատվիրակությունն էլ ասեք արևմտյան Հայաստանից Նուբար Փաշան։ Գնացել են դեռ, դեռ են նստել մտածել Փարիզում, բա ի՞նչ անենք, ո՞նց անենք։ Վերջի եկել են ինչ-որ միասնական բանի, որ հայերը ասել են այդքան ուզել եք, ոչ մի բան չեք ստացել։ Կարծես թե հայերն ով էր, ոչ հայերին, ոչ ռացիներին, ոչ դատարներին ոչ ոք չի կանչել այդ կոնֆերանս։ Ասել են մենակ ճանաչված պետություններ, բան Բայց թողել են գազ ելույթ ունենաս։ Ամեն մեկը մի բան է ներկայացրել։ Ի վերջո իրենք իրենցն են հրալ, չէ՞, Սևրի պայմանագիրը։ Սա էլ է շատ էական, չի ասում Բրիտանիան ինչ արել եւ ընդհանրապես ասում են այդ բլեֆը որտեղից է։ Բլեֆ չէ, կարսը ազատելուց հետո դա էլ է եղել Սուլտանի ականջից բռնել, տարես ստորագրել է տվել այդ քարտեզը։ Սա իրականություն է, որը պետք է ճիշտ գնահատել, այլ ոչ թե ասել ցուտ բաներ էլ հետևից է։ Կարծես թե ուրիշ բան է ունեցել։ Ոչ չես ունեցել։ Ոչ մի բան։ Հենց այդ 19 թվականներին էլ չես էլ նկատել, որ ծնվում է Քեմալ Աթաթուրքի շարժումը։ Շատերը չեն նկատել, բայց որ հայերը չեն հասկացել ինչ է կատարվում։ Դա արդեն մահացու մեղքեր։ Ինչ է եղել, եղել է։ Մի անգամից են իմ կողմից նշած անցյալ անգամ ժողովներում
հուլիս օգոստոսում, երբ որ արդեն Քեմալ Աթաթուրքը սկսեց հիմնել իր շարժումը, դրանից հետո էլ արդեն սեպտեմբերին Սիվասում արեցին, այդպես էլ սկսվեց լրիվ ուրիշ պատմություն արդեն։ Զուգահեռ գնում էր դեպի Սևրի դաշնագիրը եւ ամառը օգոստոսի 10-ին, ընդունվեց 20 թվականին, բայց մինչեւ 20 թվականը այդ շարժումը կայացավ, ես պատմել եմ դաշեմ։ Եվ այդ շարժում, այդ նույն ժողովներում Հայաստանի վերաբերյալ որոշումներ են ընդունել, որ Հայաստան չի լինելու։ Արևմտյան Հայաստանը դա ապագա Թուրքիայի արդեն, չէ՞, որպես նացիոնալիստներ էին արդեն ներկայանում։ Այդ ժողովում վրացիներ կային, թաթարներ կային, բոլշևիկներ կային, ուրեմն արդեն ոչ են մարդիկ մտածում այս կողմի ուղղությամբ։ Եվ արդեն նախապատրաստում էին առիթները գտնելու համար ինչ անեն։ Իրանք ունեն այդ որոշումը։ Եվ տեսեք, իրենց առաջի փորձը արդեն բոլշևիկների հետ եղել է հենց այդ երզորումի ժողովում։ Ինքը այս ուղղության, արևելյան ուղղության որոշումները անում են։ Հայաստանը ինչ-որ ձևով, ասեք, նույն ամառը 1915 թվականին, երբ որ այդ վիճակը ստեղծվել է, ցենց տենց ինչ-որ կայուն պատերազմներ է արել։ Նախիջևանն է ազատագրել, դրել են փորձում ինչ-որ բաներ ստեղծել։ Դեռ չկար այդ ալիքը, բացի վերջո արդեն 20 թվականին սա բերեց մեծ ողբերգությունների։ Ինչու՞, որովհետև մի կողմից բոլշևիկները արդեն հաղթում էին եւ արդեն հնարավորություն կար, որ այդ նոր շարժումը թուրքական անմիջապես դիմի։ Ապրիլի 26-ին, երբ որ արդեն մոտենում էին Բաքվին բոլշևիկները, Սանտիվ արդեն հարաբերությունները ստեղծել են։ Արդեն իսկ ձենքնել, ամեն ինչնել, ստանալով մի կողմից ռուսների Դինիկինի բանակն փլուզվեց, բոլշևիկները արևելքից եւ հյուսիսից իրենք էին մտնում Հայաստանի տարած, արդեն ամառը Նախիջևան, Զանգեզուր, Ղարաբաղ, իրենց ձերքին էր, վերևս է Լոռի, մյուս կողմից արդեն ճակատ ստեղծվեց հայերի եւ թուրքերի միջեւ, Աթաթյուրքի, ինչի համար ասենք հայտնի 1920 թվականի հայ-թուրքական պատերազմից են խոսում, որովհետեւ երբ որ արդեն ստորագրվել է, որ Հայաստանը այս տարածքը, չէ՞, այն հայտնի քարտեզը Սևրի պայմանագրի հայերինն է, սեպտեմբերի 24-ին, չգիտեմ ոնց է մարդիկ որոշել, մտել են այդ տարածք, որ գնան վերցնեն։ Մի քանի օրում առիթ ստացել են թուրքերը, արդեն ջարդ ու փշուր են արել, արդեն համագործակցությունը բոլշևիկների հետ ամենամին ինչտեղը։ Եվ սեպտեմբերի 2-ին գրեթե նույն տարածքի չափով կնքվում է Ալեքսանդրոպոլի պայմանագիրը։ Սա օկուպացված լրիվ Միսյունիկա Երևան։ Բայց այդ Սյունիկը ռեալ արդեն տված էր բոլշևիկներին։ Հիմա մի վերջի կարևոր դրվածք է, այլ որ ասում են, հայերը շատ են ուզել, քիչ են դուել, բոլշևիկները Հայաստանը աջ ու ձախ են արել։ Իրականությունը որն է։ Իրականությունը այն է, որ երբ որ բոլշևիկները մտնում են Հայաստան կարմիր բանակը, դա բնական արդեն իրանք են իշխանություն։ Ու շատերն էլ ասում են, որ այն իշխանությունը, որը կնքել է Ալեքսանդրոպոլի պայմանագիրը, արդեն իրավունք չուներ, բայց դա չէր կարևոր։ Կարևորը այն էր, որ բոլշևիկները արդեն իշխանությունը վերցնելով Թուրքիայի հետ են արդեն որոշել սահմանը։ Եվ այս մոտավորապես 15000 քառակուսի կիլոմետրը, չգիտեմ ինչ կաներ իրականում, այս քարտեզում սպիտակ sense-ս Երևանը կրկնապատկել են, հսա է այդտակ։ Ճիշտ է, Նախիջևանը, Ղարաբաղը տվել են, բայց դու այսքան էլ չես ունեցել։ Այս հայելը շատ է տակի, պա, որ անդատ վեճերի է բերում, էր բոլշևիկների դերը, որն է։ Պարզո բոլշևիկները Աթաթյուրքի հետ համագործակցության մեջ պայմաններից մեկներ նաև, որ ջարդ ու փշուր են Հայաստան, անցար անգամ այս ասել են, ինչի համար, դա այս հետ գատ դեր կարնի, դու էլ ուրախանաս, որ այսքանից այսքան ես դարվել, էլի, էդ էլ արի էլ։ Բայց ես էլ կարող եմ չներ, ես այ հետաքրքիր։ Ինչու են իրենք գնացել։ Ես կարծում եմ ընդամենը իրենք վերակառնել են կայսրության սահմանը, ռուսական կայսրության միջհեղափոխական սահմանը, որով էլ Հայաստանից էլ մնացել է ինչ որ մնացել է մինչև այսօր։ Եվ վիճելի Արցախի խնդիրը։ Այսպիսին է պատմությունը։ Պետք է, ես կարծում եմ, շատ լավ ուսումնասիրել էլի, եւ տեսնել համար զարմանալի է, որ այսքան էլ է հնարավոր։ Ոնց երբ որ նայում ես վիճակին, երբ որ նայում ես ոնց էին մարդիկ քաղաքականություն վարում, անդադ մասնակցելով սրա նրա ծրագրերում
Եվ երբևէ չունենալով սեփական ծրագիրը, ռեալ ծրագիրը, չէ՞ որ մենք 19-ին տեսնում ենք ինչ փայլուն վիճակ է ստեղծվել։ Հենց նա բրիտանացիք երկրի երկու անգամ, երեք անգամ մեծացրել են։ Այս հարցերը այն որոք որ պիտի այդ ժամանակ մարդկանց թույլ տային, էլի։ Եվ ամենակարևորը, որ իսկապես մենք չենք կարողացել քաղաքական վերնախավ ունենալ։ Այս է կարևորը։ Մենք մի անգամ խոսենք 90-ական թվականերին, ինչ վիճակեր, ինչ պրոցեսեր են ժամանակ եւ ոնց էր դրսեւորում իրեն այս ժողովուրդը եւ քաղաքական վերնախավը այդ ժամանակ։ Եվ կտեսնենք մի հիմնական մեծ սխալ, որ մարդիկ նույնականացնում էին այս ժամանակը եւ այն ժամանակը։ Եվ աշխարհին նայում էին 100 տարվա ժամանակվա աչքերով եւ դրա համար չեն հասկացել իրականությունը։ Եվ այսօր էլ դա կա։ Այդ իրականությունը պետք է փորձեն բացատրել, որ հետո արդեն ինչ-որ եզրակացություններ իգանք։